Երևանի գարեջրի գործարանի Կիլիկիա գարեջուրը Հայաստանի ամենաճանաչված ապրանքանիշերից է։ Միջազգային մի շարք հեղինակավոր ցուցահանդեսներում բազմիցս հաստատել է իր բարձր կարգը, արժանանալով բազմաթիվ պարգևների եւ գրանպրիների, ինչպես նաեւ հատուկ մրցանակների։ Կիլիկիան այսօր ոչ միայն Հայաստանում ամենապահանջված գարեջուրն է, այլև մեծ քանակությամբ արտահանվում է Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Լեհաստան, Հունաստան, Վրաստան եւ այլ երկրներ։ Գարեջուր Կիլիկիա, բարձր որակի յուրատեսակ հոմանիշ, Կիլիկիա, անուն, որ միշտ մեզ հետ է։